Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Սիմ նախագահ Հայկ Բաբուխանյանի ելույթը 1827 թվականի հոկտեմբերի 1-ին ռուսական զորքերի կողմից Երևանի բերդը ազատագրելու կապակցությամբ։ Ինչու է Թուրքիան այս անգամ այդքան ակտիվորեն սատարում Ադրբեջանին, Թուրքագետ։ Միշտ առաջ են գնալու կամավոր երիտասարդներ։ Ռուսաստանի հայ համայնքը պատրաստ է կամավորներ և օգնություն ուղարկել։ Մոսկվայի միջազգային կինոփառատոնի հանձնաժողովը հրաժարվել է ցուցադրել արցախցի ռեժիսորի ֆիլմը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Այսօր հոկտեմբերի 1-ն է և այս օրը 1827 թվականին ռուսական զորքերը ազատագրեցին Երևանի բերդը։ Այս կապակցությամբ իր խոսքն է հղել Սիմ նախագահ Հայկ Բաբուխանյանը։ Այս ծանր և միաժամանակ ողբերգական ու հերոսական օրերի ընթացքում այսօր հոկտեմբերի 1-ին մեր ժողովրդի համար կա մի պատմական իրադարձություն, որը իր մեջ պարունակում է մեծ խորհուրդ։ Ուղիղ այսօր 193 տարի առաջ, այսինքն 1827 թվականին գեներալ Պասկևիչը, ռուսական զորքերի հրամանատարը, ազատագրեց Երևան բերդը, որից հետո սկսվեց Արևելյան Հայաստանի վերականգնման և զարգացման մեծ դժվարին և միաժամանակ փարահեղ ճանապարհը, որի հանգրվանն էին առաջին հանրապետությունը, երկրորդ հանրապետությունը, այսինքն Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետությունը, երրորդ հանրապետությունը։ Այս մեծ խորհուրդը, որը պարունակում է այսօրը, իր մեջ հետևյալն է. Հայ ժողովուրդը, լինելով Ռուսաստանի հետ, ապահովել է իր անվտանգությունը ցեղասպանության ծանր օրերին 1915-23 թվականներին և հետագայում ստեղծել է պետականություն և այդ պետականության մեջ կարողացել է ինքնը արտահայտվել։ Եվս մեկ խորհուրդ այն ժամանակ, երբ հայ ժողովուրդը, ավելի ճիշտ դրա ղեկավարությունը, սկսել է հեռանալ Ռուսաստանից, սկսել է մտնել օտար խաղերի մեջ, հայ ժողովուրդը կրել է կորուստներ։ Այս խորհուրդը առավել կարևոր է և առավել նշանակալի է այսօր։ Բոլորին մաղթում եմ համբերություն, վստահություն, մեր ազգին հաղթանակ, հաղթելու ենք։ Իրավունք.com-ի հետ զրույցում թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանը նշել է, որ 2016 թվականի ապրիլյան դեպքերի ժամանակ Թուրքիան չուներ այսչափ ներգրավվածություն, այսօր Թուրքիայի ներգրավվածությունն աննախադեպ է։ Իրավունք.com-ի այն հարցին, թե որն է պատճառը, որ ագրեսոր Թուրքիան այս անգամ բացահայտ սատարում է Ադրբեջանին, նա պատասխանեց. Այն մի քանի պատճառ ունի, սակայն հիմնական և գլխավոր պատճառն այն է, որ Թուրքիան վերջին մի քանի տարվա ընթացքում իդեմս նախագահ Ռաջեփ Թայիփ Էրդողանի փոխել է իր քաղաքականությունը, ունենալով խնդիրներ Արևմուտքի հետ, ինչպես նաև որոշ արաբական մի շարք երկրների, Եգիպտոս, Սիրիա և այլն, Թուրքիան որոշել է անկանխատեսելի քաղաքականություն վարել։ Թուրքիան փորձում է ինքնահաստատվել այլ ճանապարհներով։ Մանրամասները իրավունք.com կայքում։ Արդեն մի քանի օր է, ինչ Մատենադարանի մոտակայքում կամավորների նախաձեռնությամբ հավաքվում է սնունդ, հագուստ ու առաջին անհրաժեշտության պարագաներ, առաջնագիծ ու ապաստարաններ ուղարկելու համար։ Իրավունք.com-ը զրուցել է նախաձեռնության անդամ երիտասարդներից մի քանիսի հետ։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Ողջույն աղջիկներ, այստեղ կարծես թե Մատենադարանի դիմաց կրկին հավաքված են կամավոր երիտասարդներ, խնդրում եմ մի քանի բառով ներկայացրեք
այս օրերի ընթացքում ինչ աշխատանք եք տարել առաջին անհրաժեշտության, ինչ պարագաներ եք ձեռք բերել, խնդրում եմ մի փոքր մանրամասներ։ Հանդասկում հիմնականում փաթեթավորման մեկ էլ դեղորայքի դասավորման գործն էր, կոնկրետ այսօր դեղորայքը շատ հրախուսելի է, որ քաղաքացիները ցանկանում են օգնել, բերում են առաջին անհրաժեշտության իրեր, հիմնականում բինդ, բամբակ, անտիբիոտիկներ, ցավազրկողներ, հագուստ են բերում հիմնականում շատ այդ Ղարաբաղում ապրող երեխաների համար, ովքեր ապաստարանում են այս պահին, տակ վերարկուներ զինվորների համար, նաստիներ, կուզվաներ։ Ինչ կմաղթեք հայ զինվորին և հայոց բանակին։ Չընկճվեն, միշտ առաջ ենք գնալու ու դուխով բոլորս։ Շատ շնորհակալ ենք, որ մեր խաղաղ դիշերն են դուք ապահովում, մենք էլ ամեն ինչ կանենք ձեր համար, որ դուք անհնգած մի բանի կարիք չունենաք։ Իրավունքի հետ զրույցում Մոսկվա բնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանը նշել է, որ Ռուսաստանի հայ համայնքը առաջին օրվանից սկսեց արագ մոբիլիզացվել։ Քննարկվում է ակտուալ տեղեկատվությունը և ըստ դրա հասկանում են ինչի կարիք կա, ինչ է պետք այդտեղից գնել ուղարկել։ Նա նաև նշեց, ունեն շատ կամավորներ, որոնք պատրաստ են ամեն րոպե մեկնելու, բայց ունեն նաև տեղեկատվություն, որ նման անհրաժեշտություն դեռևս չկա։ Մանրամասները տեսանյութում։ Դեսպանատանը կատարվում է աշխատանք, այսինքն հավաքագրում են և կամավորներին, ովքեր որ ուզում են գնան Հայաստան և այն իրերը, որոնք որ մեր տարբեր համայնքները գնում են, բերում են, որովհետև ցավոք սրտի Վրաստանը ըստ տրամադրության է, հա, թույլ տալիս, որպեսզի բեռնատարները անցնեն, այսօր ունենք հաղթանակ, մի քանի բեռնատարներ արդեն անցել են, հիմնականում դեսպանությունը այս հումանիտար օգնությունը պետք է ուղարկի չարտերային չվերթների միջոցով։ Լեռնային Ղարաբաղում հակամարտության սրումից անմիջապես հետո Մոսկվայի միջազգային կինոփառատոնի հանձնաժողովը հրաժարվել է ցուցադրել հայտնի ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի ֆիլմը, որը 1990-ական թվականներին Արցախում տեղի ունեցած պատերազմական գործողությունների մասին է։ RBK Ռուկայքին ֆիլմի ցուցադրության չեղարկման մասին իր կարծիքն է հայտնել հենց ռեժիսորը։ Դրախտի դարպասը ֆիլմի հեղինակի խոսքով ցուցադրությունը չեղարկվել է մարտական գործողությունների վերսկսման լուրը հայտնի դառնալուն պես։ Անկեղծ կլինեմ, դա խորապես վիրավորել է ինձ որպես մարդ և որպես ֆիլմի հեղինակ։ Իմ կարծիքով որքան էլ մեծ լինի քաղաքական ազդեցությունը, փառատոնները երբեք չպետք է ենթարկվեն դրան։ Հակառակ դեպքում կինոփառատոնները կդադարեն արվեստը հասարակությանը ներկայացնելու լավագույն օղակը լինել։ Խորապես ցավում եմ նման որոշման համար, հայտարարել է ռեժիսորը։ Նշվում է, որ ֆիլմի ցուցադրությունը չեղարկվել է անվտանգության նկատառումներից ելնելով։